Վեմ ռադիո նրանց համար ովքեր քնտրում են Պողոս Արաքելի Thoughts-ը հרוմեացիներին երկրորդ գլխի 25-ից երրորդ գլխի 9 համարներ Թልփատությունն օգուտ կունենա, եթե օրենքը պահես։ Իսկ եթե օրենքը խախտող ես, քո թልփատությունը անթልփատություն կլինի։ Որովհետև եթե անթልпат մարդը օրենքի իրավունքները պահի, նրա անթልփատությունը արդյոք թልփատություն չի համարվի։ Եվի բն է անթልпат մարդը Օրենքը կատարելով պիտի դատի քես, որ գրավոր օրենքն ունենալով եւ թልпатված լինելով համդերց, մեղանչելես օրենքի դեմ։ Որովհետեւ բուն հрьяաննա չէ, որ արտակոստ է Երևում, եւ ոչ էլ բուն թልպատությունը արտակոստ եղածը մarnականը, այլ հрьяաննայ, որ ներքուստ է եւ թልպատությունը սրտի թልպատությունն է əst hoku yev voch te əst gri yev vorikovkə martkansitsche ail astots art vurnə hrya ye aravelutsona kam tulpatutsonits inch hokut shad ban amen tesaketnerov nach ein vor astso padgamnerə narants vstahvetsin eskard yete voman khavatarimche gtnvetsin Միթե նրանց անհավատությունը աստծո հավատարմությունը խափանեց։ Խավլիցի՝ Արդ, ողոստված ճշմարիտ լինի, իսկ ամեն մարդ սույթ, ինչպես որ գրված է, թե արդալ լինես քո խոսքերում եւ հաղթես երբ դատում են քեզ։ Բայց եթե մեր անիրավությունը ցայտուն է դարձնում աստծո արդարությունը, ինչ ասենք Ани рави аստված որ բարկություն է ཐապում որպես մարդ եմ խոսում քավլիցի ապա թե ոչ աստված ինչպես կդատի աշխարը արտարև եթե իմսեդով աստծո դժմարտությունը ավելանում է ի փարս նրա ել ինչի համար եմ ես դատվում իբրև մեղավոր օրեմն ահա թե ինչպես են նախատում մեզ Եվինչպես ոմանք մեր մասին ասում են իբր թե ասած լինենք չարիկ գործենք որเปզի բարին գա նրանք արժանի են իրենց դատապարտության Ջևարդ ինչով են կարավել արթարել եւ ոչ մի բանով որովհետեւ ավելի վերևել հաստատեցին քրիաների եւ հեթանոցների ամենքիլ մերքիտակ լինելը Հիսուս Քրիստոս իս Սուրբ Ավետարան ըստ Մատթեոսի գլուխ 9-րդ 1:8 համարներ։ Եւ նավակ մտնելով Հիսուս անցավ ծովի միսկորմը եւ եկավ իր քաղաքը եւ ահան ռամոտ բերեցին մի անթամալույց որ պարկա զեր մաղջի մեջ։ Հիսուս նրանց հավատը տեսնելով ասաց անթամալույցին. «Քո մեղքերը քեզ ներված են»։ Եվ ահա օրենսգետներից ոմանք իրենց մոտ կմասացին՝ «Դա հայհոյում է»։ Եվ Հիսուս իմանալով նրանց մտածումները նրանց ասաց. «Ինչու դուք ձեր սրտերում ճարբանեք խորում։ Ինչն է դյուրին, ասել քեզ ներված են քո մեղքերը, թե ասել վերգաց եւ քայլիր։ Դուք որպես իմանակոր մարդու որդին իշխանություն ունի երկրի վրա մեղքերը ներելու»։ Աստծո այժմանական թեմալույցին վերկած, վերծրոքո մահիճը եւ գնա քո տունը։ եւ նա վեր կենալով իր տունը գնաց։ Իր բժողուրթը այստեսավ զարմացավ եւ փառավորում էր Աստծուն՝ մարդկանց այսպիսի իշխանություն տ վողին։